Գաֆասչյան արվեստի կենտրոնում մեկնարկել է հուշերի տուն կրթական ծրագիրը։ Հյուրերը տարեցներն են կշրջեն ցուցասրահում, կքննարկեն Հայաստանում առաջին անգամ ներկայացված ամերիկահայ արվեստագետ Գագիկ Հարությունյանի աշխատանքները։ Այն որն է, որ ավելի լաբիրինթոս է հիշեցնում։ Ցուցադրության առանցքում ընտանիքն ու ժառանգությունն են հիմքում անցողիկ ու փխրուն հիշողությունը, որը հաճախ մշուշոտ է դառնում։ Իսկ ինչու՞ մենք չենք մտապահում, ում վրա ենք հույս դնում։ Մեր ունեցած տեղեկությունը հաճախ վստահում ենք հեռախոսներին, համակարգիչներին։ Ցուցադրության հեղինակը հիշողություն պարունակող տարբեր սարքավորումների գրիչները լուսանկարել է, տպագրել ու գունավորել։ Մյուս հատվածում էլ խամրող հիշողությունն է ու հեղինակի ընտանիքի դիմանկարը՝ կոլաժի տեսքով։ Այսօր հյուրերն են իրենց հետ լուսանկարներ վերել, կյանքի ամենավառ հիշողությունները, որոնք կրթական ծրագրի շրջանակում կոլաժի կվերածեն։ Փողոցում որ տեսել եմ առաջ անգամ, ասել եմ սա է լինելու իմ կինը։ 84-ամյա Լավրենտի Մաթևոսյանի ընտանեկան կոլաժում կյանքի գլխավոր ձեռքբերումներն են՝ կինը, մասնագիտական գործունեության մասին պատմող լուսանկարը, ընտանիքն ու մանկությունից մնացած հուշերը բոլորի հիշողության լուսավոր կետն են։ Հիշում եմ իմ պապայի հետ առաջին մայիսմեկյան շքերթը։ Դա շատ մեծ տպավորություն էր թողել։ Իսկ իմ ամուսնուս հետ առաջի հանդիպումն է գտնվում Գետիապին, մենք առաջի անգամ հանդիպեցինք 16 տարեկան էինք։ Ծրագիրը տարեցների առողջության և խնամքի ապահովման ասոցիացիան Գաֆասչյան արվեստի կենտրոնի հետ համատեղ է իրականացնում։ Նման այցելություններով փորձում են տարեցներին մշակույթին ինտեգրել։ Այսօրվա այցը ուղղված է նաև դրական հիշողություններ արտնացնելուն, մտովի ճամփորդելուն իրենց հիշողություններով։ Մշակութային այցերից բացի ասոցիացիայում նաև տարեցների համար կարուձևի դասեր ու ինտելեկտուալ խաղեր են անցկացնում։ Նպատակը իրենց ստեղծագործական ներուժի բացահայտումն է և դրա օգտագործումը, որը կարող է որոշ ժամանակ անց նաև ֆինանսական աղբյուր դառնալ նրանց համար, որովհետև միտված է սոցիալական ձեռնարկատիրության զարգացմանը։ Կենտրոնի այցելուները 63 տարեկան է լրացած անձինք են։ Թոշակի անցնելուց հետո այս խմբին միանալով տարեցներն իրենց հնարավորությունները նորովի են բացահայտում ու ավելի ակտիվ կյանքով ապրում։ Քրիստինե Ոսկանյան, Ժիրայր Հավետյան, Լուրեր։